Voilà. Let's go. C'est bien, ouais, c'est en train de faire. Voilà. Bueno, hace la cam. Quiero chuchamín. Quiero más sin cosas de nicho. Más sin schneller. Cremadín. Bo Juanes. Trascana de cín. Որ կրազեր հայոց պատմություն մայնքը կաթողիկոս, հետո անշուշտ փախած էր ախտամար, ախտամարի մեջ կար պատմությունը թողա, թողան, որում գործը շարնակված էր ուշտեղում որն է, կան որ ախտամարի տակավոր է կակի գր, իպր տակավոր ուզերգոր ունենար ինդրիսեի պաշտորական պատմիչման։ Հետարգրական է պանի կաղի ինգետ պացկը, ինքը գուզեր լման իպր իսկական տակավոր, ոչ միան ըստեղվել, ոչ միան երգիրը ուտարձագել, խաղաղություն հաստատել, բարեգարկել, այսինքն երկրին մեջ օրենքներ ուներ, նաև անշուշտ ստեղծել մշակույթի կենտրոններ, բանկերը, և որոշ չափով մը կարգիք ինքսինքը գնա այնպես, որ բոլոր Հայաստանի ուս մասեր են պախող, ապաստան ուզող մարդիկը կուկան իր մոտ, այդ ձևով է, որ պահան կատողիկոս գպախի անի են ուկա ախտամար։ Հովանես նույնպես հաստատվի, եվ հոն է որ ախտամարը որ կմերնի։ Ուրան, Հովանես կատողիկոս գար, թողման և իր հաչորդը հրած են բատմությունը, միան արդունիներում բատմությունը, հետո գար անշուշ ուղտամեսը, որը ուզանած էր նարեկավանքի մեջ, և ուզած էր կրել անալ բատմությունը, որ մեզ լման չէ ասած անշուշ, հետո ունի ասողիկը, որը ապրած էր անի, Ստեփանոս ասողիկ, և ասողիկը կրած է դիեզերական բատմությունի թուարնի վերցելմը, որոտ երեկ մասերով, որ երորդ մասը միայն ժամանագագից է բատմություն էր, թուարնտապող են չսենք, և կար անշուրդ աղբանից բատմությունը իտուարդ է իզալվաների կոգած, չէ, այդ որոնք երբ այդ պատմությունը նիկոր է երբու հետենակ, դուզոտար։ Ուրեմն այդ պատմություն լա հետակրական պատմություն է, բայց կտեսնեք, որ այդ որոշ կիրկեր իրենք արխիվային բաներ են, կան մոգի գործ է։ Հել է, որ արդեն այն ադեն բանակներու մեջ կամ իշխաններ կամ դուներու մեջ բատմության կիրկեր գբահեին միասին, կարի մահադը միասին, մանավանցեք, որ այդ բատմությունը իրենց ընտանիքին կամ իրենց շրջանին, իրենց բատմությունն է։ Եվ գա անշուշտ ամեն են կարևոր բատմություն լաստի վերցի, որ ինչպես կսենք, հավանապատ մերած էր 1783-ին, չենք իրջիշտ, ասա այդ պատմիչնան կպատմ է այդ հայկական վերջին տակավորություններում անգումը
fallait le déclarer la chute. Vraiment, la liberté va continuer. Mais dans notre gang, et on chute. Hier, Madawat, Kerbat, et Portugal, Kerbov. Hier, Bochte, 5, Miaï, Megan, Vanikima, va continuer. Alors, Haïgagan, Ishan, Tunerun, Zagman, Chachanin, et Vangum, ne volgue que. Moi, d'abord, Bess, ils sont d'abord, va continuer, mais quand vous me cherchez, normal. Ինքը գոգտվի իմ նախորդ պատմիչները, բայց օրինակ չգիտեմ ով իրեն պատվեր հրած է, մենք իրեն պատվեր չէ դված, ինքը հրած է իր կողմ է, ուրեմն այս պատմակրությունը այս շրջանին կտերապերի իշխանական մեր տուներում, մեր կարևոր մասը. Օրինակ ինչպես տոմայի պատմությունն է, կամ տակավորներու պատմությունը առնելով տակավորները գետրոնը հայոց պատմության, որը ընդհանուրը լավ ծրտում ունի, ինչպես պասողիկին պիեզերական պատմությունը. Հետաքրականը այն է անշուշտ, որ բոլոր այս պատմիչներում կով պատմության կոնսեպցիոնը չկա, այսինքն պատմությունը կարծես թե պամն է, հաջորդականություն մն է տեպկեր, սողտը ինսվիտ դեպետման, և որը կարծեք թե չեն պացադրվիր, միակը որ գպորձ է պացադրել, այս տակեսն է անալ, կպատադրել աստուծո պանով, նախախնամություն գսենք, պովիդանս, նախախնամություն կպացադրել, անշուշ այս բագասը, կոնսեպցիոնի ընպրումի բագասը, ու կա անգ է, որ հաճախ պատմիչները կիչմը քրոնիկ կնեն, ժամանակակրություն կնեն, ուրեմ դրկը գիտակ, որ ժամանակակրություն և պատմությունը նույնը չեն, ժամանակակրությունը երբեմը մեկ շրջանին եղաց տեպկերըն են, երբեմը գսվի, որ կդարաբի պատկ է, բայդ մյուս կողմ է անշուշտ ավերի դարկրտրագան է, կարի որ բտիկ տեպկեր ունեն, որ բեզի գդրվին, կիչմա բղյթ կերբով, ուրիշվի նորությումը, վերջաբես կկտնենք մեկ երկու բատ, միչ որոնք այդ պերսոնալիտեմ կարի որ ինքը նույնատեն պան է, չէ, ինքը մասկը կմասնակցի այդ պանի պատվության։ Կամ որնակ պանը, Արիստագեսը, որը որ կգարտած կասրդարմս, որ հոն պատմիչ ինքը հոն պան է, ինքը գդարաբի ուրախանա տեպկերով, եվ որ պետք ես էլ որ նա է այս պատմիչներում մեկ կարևոր մասին պատմուչ լեզուն, կրապարը, սկսարձ է, նախ կրապարը իմ այլևս կրբատ լեզու է միայն, չեն խոսիր, այդ է որ խոսին ուրիշ լեզումը, որ գսենք կամած կամած պտի լակ միջին տեսակներ կան հավանապար, որով հետո պիտի սկսին, որ պիտի կործացվի գիլիկյա և նաև Հայաստանի մի շրջանդերու մեջ մանավան աշուղներու և անատրտներու գողնը։ Հիմա պարկասիկա պատմակրության մեջ չի այդ նվիր, այդ ինչպես որ գսենք ռամգերեն կամ ժողովրդին խոսած հայերենով չեն կրել, ինչու որտև պատմությունը պարձր ժոնվեր,
Vraiment, car elle tient par ses jambes. Je crois que ça a gagné le nouveau. Un peu de nous, là. Mais, il y a un truc de crapard, quand il y a un crapard, les hommes, il y a des choses rhétorique, Zargabor, c'est le fleuri. Chaque Zargabor, c'est le fleuri. Nous avons un Zargabor, il y a un Arvest Alame, un artificiel, qui chante quand Hotsbor les Ungarites, il n'y a pas de dialogue. Il n'y a pas de dialogue. Ensuite, un tamour. Մեջ կտեսնեք, որ տակապին բատմություն կրելը գետանին աշխատանք մնեի։ Այսինքն իշխանությունները, իշխանները, գամ գվերագանները գարձեն, որ բատմություն պետք է կրեն։ Ուրեմն, որովհետև այդիկա հիշողությունը կբահե բարդությունը, բարդությունը իր գարքին հիշողությունը կբահե։ Որեր այս երկուքին միջև ադորավարե գոր հաճախ բարդությունները, իրենց բարդմացները կնգատեն կիչ թե շատ ինչ-որ գսեն օրինաճապություն, այսին չէ հերանան չար է պաները, որյան բարդմությունը տաս, բարդմությունը տաս ուդա, պարոյական տասեր ուդա, գրտացողներ ու նիմ ամենք չեն կիտեր, որ շատ մարդ կգրտար ադոմ, ատա լույ շատ մրի, պայց այդ մորալիզան գողը, ես հիշերցի, թե ինչպես կակիկը ուզեր իր երկիրը ծաղգեցնել և ուրեմն վանքեր կստեղծել։ Անոնդմ է մեկը, որ մենք հիմա պավական լավ կիտենք, այդիկա նարեգի տպրոցնենք, նարեգա վանքը։ Նարեգա վանքը կտնվեր վանա լիջին հարավոր, միջև դա 1914-15 կոյթյուն ուներ, հիմա կյուղը, կյուղ մգա, պայց միջև երբ վրտովակ է? 1914-15 կար, 1914-15 կար, անգև էրջ վանքը, որդև բանքին, հերբեն, դես նված կյուղը բարը և հետո կաված կաված կամ տված է, և որ կամ վանքը բարբվեր ծավդասն հինգին, ուրեմն մնած անդեր և ուրեմն կամ տելու կործը, նա կամ թումի կործ բնալ սկսավ, սկսած է, կյուղին դուները պնապչություն պոխած են և ուրեմն հաճախ բանքին կարերը կործածած են դու չինում, նորմար պանգն է որ կիրեք։ Ուրեմ, նարեգա բանքը։ Ներողություն գորզին վրա բանքը, ինչպես է, գորզին վրա բանքը վան արդամարը, ինչու իրենք, պամը չեն հրած հանքան։ Ինչու, ինչու, շատ, ինչու, նախ որոտ է կրսին դժվար է մոտները, հերու է, կենչուրա, սովին նիշտ է, կենչուրա, երկե չեն տարելի, բարդունագան տաբարգան հերում, եղած է, ուզած են տրկական իշխանությունները, պանի մեջ Հայաստանի, թուրք հայկական սահմանին վրա
բանկեր կային, այլ եկեղեցիներ կային, քանի մա ադրբայտե ծուցած են, զինվորական փորձերում, խաղերում ժամանակ, պայտե ծուցած են։ Եվ ուրեմն, եվ հատկա երբեմն մնացորդներն գերեդի, որ իսկապես ռումբով պայտած են։ Վարձունական տվականներում ըստ երևույթին փորձեր եղած են, և որոշ քրդեր, և քրդի բասան մեգար, Վաշա Շիրքեման, Շիրքեման, ըստ երևույթին միջամտած է, որպեսի չկանտեն։ Ամեն բանակայի եկեղեցին կովը դպրոց Ինշենկը կար, բայց այդ դպրոց Ինշենկը խորքի մեն նախկին Բալադին մեկ փոփոխությունն էր, որտեղ վանքին եկեղեցին նախ ախտամարը ինքը մենք գիտենք Թոմային շարունակող, Թոման շարունակող բազմիչի կնգարակրե, թե Գագիկը ինչպես կառուցել դված եկեղեցին և Բալադը, և հետո նավահանգիստը, որտեղ դրզին ուներ նավահանգիստ, որ կգապվե Բալադին, Բալադը տանին, եկեղեցին, և հետո եկեղեցին շուրջը, բարդեզներ և այլներ կան, և հետաքրական է, որ ախտամար չուր ուներ խմելիք, եթե գարտան պատմիջը, հիմա չուր չգա եկեղեցին վրա, հիմա սոտկը խոսի պատմիջը, թե ինչ-որ շատ ավելի հավանական է, երբ որ հորերը չես աշխատցնել, չես մաքրել, չուրը չի կար, կան հետան։ Ուրեմն տեսակի, որտեղ հետքեր կար չուրի, անուշ չուրի։ Ուրեմն մինչև 1915 դպրոցը կար, ուր օրինակ Ռևոնտ Մելոյան քրող մը կար Ֆրանսահայ ոսաբրած, հանիկա ասման ուսում վրաց է։ Եվ հաճախ վանեցիները երկրորդական ուսում մնելու կամ գրոնական լալու համար ախտամար գերիտային, որ ինքը կատողիկոսական կենտրոն մներ մինչև 1895, քանի որ Գագիկեն վերջ արդրունիները, երբ որ անդրադարձան իրեն սխալին, քանի որ արժունիներ ծնեկերին տակավորը ծկած էր երկիրը, կացած էր Սեպաստիո կողմեր, չէ Սեպաստիա կացած էր, և իր հողերը հանցած էր Բյուզանդիոնին։ Արժունիներում մեկ մասը ետ եկած էր, և իրենց ընտանեկան համակարգը այնպես էր, որ միշտ իրենք ունեին իրենց երկրին մեջ, իրենց ընտանեկան դաբերը տանոնք մեկնած էին, ուրեմն արդրունները փորձեցին ոչ թե վերստին հաստատել թագավորությունը, այլ ունենալ իշխանությունը գղզին դրա և շրջապատին, և այդ ձևով որ հիմնեցին կատողեգոցությունը, ինչ որ ասենք հարգա կատողեգոցությունը, այսին անտի կատողեգոցությունը, այսինքն նաև 1106-07 թվականներում։ Ավգե վերջ ուրեմն երկու կատողեգոցություն այերը այդ պարակային, էչ միածինին կատողեգոցությունը, որ դիրի երտագամած կամած բիլիկյա, ախտամարի կատողեգոցությունը, որ դիրի շարունակ է տևել մինչև 1895-ը, մինչ անգե վերջ հաջորդը պիտի չնդրվի։ Ուրեմն էչ միածինի կատողեգոցը ամեն ինչ կտապեց, որ պատի պատվի։ Հետո թուրքերը նալ չթույլ չդրվին, հետո 1895-ի դեպքեր եկան, որով այդ տեսակի ընդրություն կդժվարանա, բայց մինչև 1895 կանոնավոր կերպով կատողեգոցներ եղած են և բանկը եղած է, ուշարպիտային կարևոր կենտրոնը շատ ծերակիրներ արդարդրված են։ Դո վանքը ուներ, ախտամար ուներ Վասպուրագանի մեջ բազմաթիվ ուրեմն, ինչպես կսեն, ձուղ կսեն, այսինքն կենտրոնը
որոնք իր մեկ աղյան էին, և ուրեմն իրեն թրամ կրետերտեին։ Այսին վանքը այդսևով գանդրել է, բայց հետը սետո ատով տիպը նվազանց է, 1995-ին արդեն շատ պան չգար, շրատ չուներ։ Որոն վանքը, որոն աղտամարը տարձած է մշակութային գետրոնը, բայց ոչ ինչպես Նարեգա վանքը։ Նարեգա վանքը, ուրեմն, հավանապար կակի տակավորին ծրակիմներ են մեգներ իր երկրի զահանսան մասել մեջ վանքեր ունենալ։ Ինչու, վանքերը ձև մնեին, որ երկրի մեջ ծանազան դեղեր, մանավան ամայի դեղեր, պնակչություն ալան։ Եվ այդ պնակչություն եվ որ դուլա այն դեղ հսկողթուն ավելի թուրին գլնա։ Հետև ապար Նարեգա վանքը, հարավը, պանեն աղտամարի գղզիեն ուրեմն վար, երեթում կիլումեր, ինքումներ նա եվ ուրիշ վանքեր ալգային, մանավան վանքմը, որ պիտի հիմնեն 3000 մետր բարձրության վրա ավելի հարավ, ուրեմն Նարեգա և որը գաղյալ է պանեն Նարեգա վանքը, ուրեմն այդ անունը կանի մա նշանավոր բանքեր եմ աղտամարի պանի մեջ, բարդպուրագանի մեջ և այդ բանքերը մեկը, որ ինչև հիմա կանքում եմ, ինչև հիմա բանքը կորություն ունի, Նարեգա բանքը չէ, Նարեգա բանքը չէ, որ մեկը, լերներ ու մեջ բանքն ունի, որուն անունը ուրեմ որդեպ տրիքոր Նարեգացին հա, աբարանից վանքը, աբարանից վանքը պրսեն, աբարանից վանքը, որ կգտնովի պշտունյատ լերներում մեջ։ Այսինքը այնդեղ երտալու համար, որ դեղ տրիքոր Նարեգացին ճան ունի, որում մեջ պատմ է, թե ինչպես տակավորը աբարանից բանքին պացումին, դա խումպով ամպողջ ուրեմն 3000 մետր, ուրեմն Գրիգոր Նարեգացին գնվարակրե բանքը։ Եվ դեսնեք, որ խորքին Գրիգոր Նարեգացին չէ դեսաց բանքը։ Կամ իր արջևը դոկյումոններ տերած է, ինքը անոնց վրայով ամնկրած է, բայց հավանաբար դեսաց չէ բանքը, քանի որ այդ բարձրությամբ, քանի որ բանքը մեզ հիմա ասած է, այսին հիմա կորություն ունին, քյուրդերը բահեն ծարդի, քանի որ բանքը կորություն ունին, խորքի մեջ չեմ ավարսխանդեր Գրիգոր Նարեգացին նկարակրածին, Գրիգոր Նարեգացին բանքին շուրջը բարդեզներ, ծարեր և այլուներ իշե, մանավանդ բանքին մեջը, եգրեցին մեջը ֆրծնեն և այլը, շատ չի ավարսխանդեր Նարեգացին, վերջինները, որոնք բդդած են այդտեղ, պան Թիերիկ Թիերիներն են, որոնք կացած են և կպատմ են, որ թյունչ է այնտեղ երտալա, չես կրնա այնտեղ երտալ ասենք բդուդի վեց, այնտեղ երտալ ուտակտացության ես։ Որոնք պանը հայտնի է, որ արձումիներ ունեին կաղաքական ծրակիր, բարսպուրագանի զահազան տեղերը ունենալու նոր բանքեր, նոր բանքեր, և այդ ուրեմն սովորապար բակմը գհիններ վարտավետմը, և ուրեմն կակավորը հաջախ կամ հարուստն դանիքմը կալված կնվիրեր, և բանքերը շատ անգամ գաբրեին այդպես մեծ նվերներով, կալված, հետո այդ կալված նվում մեջ օրինակ կնարուլալ յուղ չաղացքներ,
որ քուրացիները գտնային կործած են, կամ արդեր ունենան։ Եթե ապար վանքը պետք է եկամուտ ունենա, եթե եկամուտ ունենա, վանքը չի գնարում, բրի հետո բանականներն ալ իրենք կաշխատեին։ Ուրեմն, նարեկա վանքը… Այդ ներողությունը… Ինչպես։ Դուք ասեք բանականները կաշխատեին, հայերը, կոնգրեգացիոնները, պարունեին, լա ռեգլ այս չրճանին բանքերում մեջ կսկսին գործած են նոր են սուպ պարսեղին օրենքները։ Բազիլ դո Սեզար է, Սեզար են գիտեք կեսարյան է, Բազիլ պարսեղն է, պարսեղ կեսարացին ապրած է մոտավորապես 370 այդ թվականներում։ Եվ կեսարյան, քանի որ Հայաստանի մոտ է, ուրեմն պարսեղը ուրեմն այնադեն վանքերը նորը սկսած էին գազմը, այսին վանքերը մեր հիմնակը ասկսացները չէին, այլ ասենք սովորապար ժամանակին ամենեն սկիզբը ճկնողները երկու երեքով միասին գաբրեին, հետո կամաց կամաց թիվը վերցավ, մանավանդը սկսան ավելի շեկեր շինել։ Ուրեմն վանքերը, որքան թիվը ավելնա, այդքան պետք է գարվարելուց է մարդա։ Ուրեմն օրենքները պարսեղ կեսարացին, որ օրենքները հայրենով գալ թարգմանված էին կրապարի, և այդ օրենքները ինքը կեսարյո վանքերուն համար գրացել, հայերը թարգմանած են, իրենք ալ կգիրարկեին, հատիկե գնեին հայկական եգրել վանքերուն մեջ։ Եվ ասոնք ետը սկսան, ուրեմն 19-10-րդ տարերուն հայկական վանքերուն մեծ մասը պարսեղյան օրենքներով կաշխատեին։ Եվ օրինակ հանդերը հետաքրական է, կարտալ ինչպես էր բանը։ Ասեր չէ, որ օրենքները Հայաստանի մեջ այդպես էին, բայց կա օրինակ, որ երեխաները պստիկուց կրնային վանք մտներ, բայց ունեինք առանցին կրոց։ Այդպես է, որ գահասկցվի, որ օրնակե, որ Գրիգոր Նարեկացին վայրը ունելու։ Ինքը գրեթե վանքի մեջ կմեծնա։ Ուրեմն վանքի մեջ գար մասնավոր տեղ բաժին, ուր վարտապետան երեխաները ուսում կստանային, և հետո կրոնական գտարնային, երբ որ գտարնային չապահաս։ Հետևաբար պարսեղը կբնդե, որ բանքերում մեջ պետք է երեխաները անջատանա հասկնալի պրոտպաներով, չէ, մտավորություններով։ Հետո աշխատանքի եղանակներ ինչպես կեն են և այլի պասմակ հստակ օրենքներ գա այս բանքերում գործունեության աշխատանքին մեջ։ Ասել չէ, որ բանքերում մեջ մի են ծերակի գարդակրեին, աշխատողներ ամնային, որնակ դպաբե է, որ երտակ տարտևի վանքը, որ խոշոր բանքեր են մեր են, նույն ավեն հիմնված, կամ վերստին հիմնված, նորոգված կսեն հայերենով, եվ որ նորոգված կսեն, ձեր որ վանքն է, որ առաջ կար, բայց ադեն մա կոցված է, հետո ետ պացված է, նորոգելը, բայց հայերենով նորոգելը երտավան, իտեք ինչ կնշանակ է երտում, երտում հնուվլեկը կնշանակ է, ռեստորել կնշանակ է, հետո նաև գրնա այս տողեն նշանակ է, հա, ֆոնդե, ուրեմն նորոգելը պետք է միշտ զգուշությամբ մտացենք, ինչ-որ շատ անգամ գբադարի ժամանակմը վանքում ինք օրդունենությունը դտակրի, հետո երբ կսկսի, երբ որ կաղաքական գացությունը նվաստագոր կլա, կամ երբ որ օրինակ շրջանի իշխանները տրան ուդան, երբ կգամ չեն վանագալները, իրենց մշակ մտային ինչպես կսենք որ ձուներությունը,
Եվ հոն է որ տարտերի մեջ կտեսնենք, որ գամ խուցերը, գամ նաև աշխատանքի կինի, չնպիլերի մասը, խոհանոտները, յուղի, յուղի պատրաստության, ամեր ոտեր, կա շատ աջան վանքերը ճաղացներ ունեին յուղի համար, եվ այդ յուղի ճաղացները գստանային նվեր, ունենք հարուստմա իրենց յուղի ճաղացները, դա եվ ամպող շրջակա յուղերու յուղի երկաթրություն աջախպանքը կներ։ Ինչ յուղ? Ոչ դեր ծիտայով։ Այու, բայց ինչ։ Շատ մոգնութեր կնա։ Ավի պանը գա, ինչ-որ կսեն գտաված գաբույթ, գաբույթ պույսով մշինված, ու պան յուղ գա, ինչով ապատա։ Գարձես, որ մինչև Հունաստան են ծիտայով գպերելին, գամ գարակ և այլին գա, բայց ծիտայովը, Հատարության, ոչ հյուծության Հայաստան, Հառավային Հայաստան։ Հրամ զանազան պուսային նյութեր, որ է տաշտերում մեջ, իմա գիտեք, որոշ խանութներ, որ պարիզի մեջ, ու գնդակ կներ, ասին չպանին յուղով, չէ։ Ուրեմն նոմ թյումը չէ, շատ տեսակի յուղեր գարտատրով էին, ույլ դսեզ ապը։ Եվ ասիկա ույներում է կնդիր է։ Հանի որ ույներ մեսենի, որ ձեր եկրածին մեջ դուք ծիտայող չեք կործած էր։ Հա, ներսես շնորհալած է, որ մեզ երկրի մեջ ծիտենի չի գա։ Ուրեմը մենք կործած ենք պանի ծետ։ Որոր ասակ պտիկպանին դեղ շուշ մետ մեծ խնդիրներ համում երբ էտ պիեսը, հայեր մալ այդ զուղագի մեջ գինային, ուշպան չենք երջպես գրմային չի նա, ադալ ուշարդ մնեն։ Որոր այս… Մերություն բազիլ Հայրենով բազիլը, երբ եմ բասիլը տարգմանը, երբ եմ պարսերը տարգմանը։ Կանի որ պարսերը կեսարացին հին ադեն տարգմանված է, կսեն պարսերը։ Ավելի նորերը զեն բասիլ։ Ընտարավես կայսրերը բազիլ պոմիե բարձին դու եվ այլան, ժամանակին ընտացին պյուզանտական հունարենին մեջ կարտացվեր վը, ուրեմը վասիլ կլլա։ Ուրեմը վերատարմանք պանի բանք արդումիները, նարեկավանքը իրենք հավանապար նեցուկ կգանքնին, հավանապար հողը անգամ իրենք պետք է դվածլան, որում Անանյանով պարտավետիմա։ Անանյան պարտավետը, որ իմնած է վանքը, ուրեմը ռշտունիք, ռշտունիքն է, այդ բանա հարավային շրջանը գոչվի ռշտունիք։ Ուր նինչև դասնենք ահակին հայություն գար պետք է սել։ Պարտավետը, ուրեմը, պալեր պոլոր դերչի եգող մաստիկը, կրողները զինքը կոչեն պիլիսոպա, լուսավորիչ, Անանյան կոչեն պիլիսոպա, լուսավորիչ, և ընտարապես ինք շատ կկովեն իպր կիտնագան։ Մարավան երբեմ նարկսեն, որ ինքը երաժիշտ էր, և բատմության կիրկ մկրած էր, պետ բատմության կիրկը բեզու չի ասան։ Հիմա, կիտեք ինչ է, եպ որ ժամանագին պիլիսոպատ եսեն, մեր իվաստով պիլիսոպատ չէ, այսինքն ունագան իվաստով պիլիսոպատ չէ, երբ եման բարձապես կրարձեք ույներու կամ ուշը ասկերու հետ վիճապանություններու ազտով,
traitement. Adică, Ramania Manvan, care a unicarimă traitement, a spus a panagat nu te rumațin. E vântat la vezi, adoc, pe limit, textele. Ima, aici la neam, urmânce tine iertă la înțele. Pentru că, când îi vor vancă pe himneul, nu am la paniere, sunt ale în băbet că el la. Aici vancă, în azi, ele sunt în ghia de îndimnăvanțe. Aici încă e por, ca chiga arten, pavagan, baricode. Iar, Iren așa getneră, unețațe uhtanesă, dar nici ori, nu te sa. Iar așa getneră, uiș megene, cricor navegații. Ura, pe cricor navegații, ասկագանական գավումի նանանյայիները, քրիքոր նարեգացին մայրը, անանյային եղբորը թորնույին պետք է լա, ուրեմն քրիքոր նարեգացին մայրը, ուրեմն պետք է լա անոր եղբորը աղջիրը, այսինքն Անանյան Գրիգորինը մար տեսակ մորը մեծ հայրի պես, այսինքն երկու սերունդ, երկու սերունդ. Ուրեմն և այս Գրիգոր Մարեգանցին է, որ գխոսի իր բանում մեջ, իր չտեգարաններում մեջ, որնակ այստեղ մադյան ողբերկության վերջավորության, ինքը գխորսի չէ, մադյան ողբերկության մեջ չէ, այլ ուրիշ ճանրեր են մեղում մեջն է, երբ որ ինք գխորսի իր մեծ մորեղբորը մասին իպր մեծ վարտաբեր. Այսկիրկին մեջը, որ այսկիրկին մեջը, ուրեմն Անանյան այդ ժամանակ կատոլիկոս մգակ, որ կգոչվեր Անանյան մոգացի կատոլիկոս, այսինքն եկրեցին ամենը մեծը, Անանյան մոգացին մերացի ինայրուր վածում մոգին, և իրահում պարեգամին, շատ մոտիկ է խացեն, բայց ինչ-որ կպատահի հանգատ, որ իրանում պարեգամներ հանգատ կտշնամարան։ Ուրեմն, Անանյան նախ ուրեմն կրած է տեկստմը, որը մեզի երկար ադեր չեր ասաց Բավխիկյաններում տեն։ Բավխիկյան սելետ նսետը տե պոլիսիան, բաբրիկյանները պոլիսիան ասել է պանալ բաբրիկյանները, և այս կրությունը Գրիգոր Նարեգացին գհիշադակ է իր նամակներեն մեկում մեջ, երկար ադեն կգարձվեր, որ այս տեքստը նման գործված է, այդ հիմա կարինդարի առաջ կդան, որ ուշ մեկը այս տեկտին մեկ մասը առած է իր տեկտին մեջ թրանց է, ինչ-որ շատ ապրան կպատա է, և պանը պոխելով որոշ մասեր, ասանք պարել կպատա է, բայց աշուշ Բավրիկյաններում մասին այս տեկտը մեր գան դիճակով շատ մեզի պաներ չի դար, այսին չենք գիտեր, որ Բավրիկյաններում թեն ըստված պաներում դեր ինչ կա, իսկապես։ Ամեվարակայի ամենե ծանով տեկստը, որ Անանյային մեզի ասած է, կգոչվի կոնֆեսիոն, կիր հոտոլանության։ Եվ այդ տեկստը Անանյան կրած է իր մյուս Անանյան ընգերոջ մասին, Անանյան մոգացին համար, որը կբահանչե իր մեն, որ կրել իր ուղապար տավանությունը, ես ինչ ինչ սել է։
Ըստ երևույթին կաթողիկոսին ականջին հաստուցած են որ Անանիա նարեկացին կուտեմատ ոչ թե կուտեմատ այլ անոր բանը հավատքը ուղղապար հավատք չէ հավարապար կսեմ այնադեմ ընդհանրապես մենք ընդհանրապես ինտերպրետեն կսեմ որ ASCII-ը որոնդներում մոտ է կամ ասե երկու բնություններով համացայն է այսինքն թաղկետոն ալա ուրեմն հավանաբար մեկը փամփասած է կաթողիկոսի մոտ եւ Անանյան կսեմ որ ես հիմա իմ դարիքից ուրեմն այդ տեքստը գրած է որ Անանյան տարիքոտ է եւ իր դարիքին կաթողիկոսը որևի հինը դերն է ուզե որ փանան է հաստատե իր ուղղապար թավանություն այդ տեքստը բայց երեք 4-ը չէ մեծ քոնը չէ ադով կարտադի կարտալի դեր չէ չես գնար անպայման ասել որ Անանյան մեծ աստվածապան է որտե պտիկ տեքստ մնա ինքնին հոսե որ այս տեքստին մեջն է որ ինքը խոսի տապրիկյաններում հայկական դարբերակը տոնդրագեցիները տոնդրագեցիները տոնդրակյուհի մեջ ապրող աղանդավորներն էին հայ եւ տոնդրակյուհը Հայաստանի սահմանին քյուղն էր ուրեմն հոնեգոր այստեղ նեգոր ինքը կխոսի տոնդրագեցիների մասին պետնորեն դերեկություններ չի դա մարդնավոր հետո ուրիշ տեքստ ունի, այս անգամ նորեն պոլեմիկի տեքստն է, որ կոչվի contre les diophysites. Այսինքն անտեմ երկաթնագած։ Diophysite-ը հայերենով կտարկման է, կսեն երկա երկու փնագած երկու փնություն։ Ուրեմն նորեն աստվածաբանական փոխանցագրությամբ տեքստն է։ Հետո վերջապես ունի կարևոր տեքստը որը ներփող ասել է անիշենք կաթողիկե եգրեցի այսինքն եգրեցի կաղապարին մասին ջարմն է բավական դժվար կրապարին Այնտեղ քրոպներում մեծ կարևոր մասին համար որքան դժվար քրափարով կրելին դատես թե այնքան ավելի արժեքավոր դառնա ասեք թե շատ դժվար քրափարն է ծառանալի որոդե Անանյան ունի նաև ապորտ վեցյոթ գդոր հավանաբար բարտաբետներուն համար կրած ինչ որ ասեն խրատ խրատ այսինքն կոնսեյ կոնսեյ որ նաև տեխնիկ պարով գսեն պահենես պահենես ասել է պտիկ տեքստ որոնք խրատ պարտավետներում կամ ճգնավորներում կամ խրատներ պահենես ճգնավոր ճգնավոր ասել եւ օրինակ քրիստոնեության հիմնվել է իվեր եկեղեցի հայրեր կամ իրեն կան ճգնավորներ որոնք իրենց բաները տեքստը բան կապարտներ ունեն թե ինչպես պետք է ընել երբ որ մեկը մինագը գաբրի բնության մեջ ասենք ոչ թե ուտելիքի վերաբերով այլ ուրեմն տեքստ ունի որ կգոչվի աղոտ արտասվելու մասին լավու մասին պետք է ինչու պետք է լավ երբ որ մեղքը կթավես պետք է լաց ուրեմն լացը կարևոր բան է կրոնական աշխարհի մեջ քանի որ աբաշխարելու ընթացքին բանը աբաշխարողը պետք է իր դարավանքները արդարացնի արդարացնի լացով հիմա պիտի ասեք մենք ինքը պետք է այլևս դադրած ենք լավ լինել
Tire, l'arde i mad gadu chiar në shant. Pa ti ma men kolorat psikanalisti ge tank. Voru la lui e crocep mne. Vreme, un ce pide gula în gambo, ce ani vor e divani, vrea ce am năstați. Pa ti, chire vor, noi, pa ni țara e oberni. Pa ne, lață, pa ni, hava da, cohin gam, bașharohin meci, pestehze, baimanera, ազատագրվելու իր վրա, իր մեջ ճնշող տակնապները։ Ուրեմն Անանյան մեղավոր մարդուն բան գտելապրի։ Մեղավոր մարդը պետք է ծել պարտամետներ են, գամանոք, որոնք տարաբես միջավայրին, կոց միջավայրին մեջ կապրին, որ օրինակ լացը և արդասուքը ձեր մնեն, մեղկեն, ազատագրվելու։ Տեքստ մնալ ունի Անանյան, է դարդական է, պետ նորեն լմանասակ չէ, Անանյան շատ էխն է էզոտերիկ թիրերու էզոտերիզմով զբաղած է, թիրերու, նյումերո, ինչ-որ ասեմ, նյումերոլոգի, ուրեմն թիրերու անով, և տեքստը կգոչվի à propos de l'explication des nombres. Hayrenov, sagas, sagas, c'est les à propos. Pour, patsai putian, explicitation, tvotstiv. Je parle d'abord, korze lanche. Mec basse n'y a n'a sans. Il y a des d'accord en un jour. Կանի որ ամեն մեկ թիվի կոնենք արձեմ ինչ է թալուր գրասցնի պարան, որ դե տեկստ ադան հանքեր գարել, կնարլան որ Անանյան կչ մահավակած է, կոմպիլացիոն ունած է, մանավատ պանեն, հին կրողներ է, որտեղ այդ տեսնակի մտահոգություններ թիվերու մասին, միանի կչե որ ունի ուշտեր ունեցած է։ Եվ այդ տեքստը, տեքստի մեջ կպացադրե այդ մեկը ինչ է, թիվ երկուք ինչ է, երեկը ու ինչ է, երորդությունը կյանի որ պամուն է, մեկը միաստվածության կաղապարին ինգերտա, ամբողջ ինգերտա, դասըն, պետքրագան այն է, որ Գրիգոր Նարեկացին իր դահերեն մեկում մեջ կխոսի 20 տիվի էզոտերիկի մարդի մարդին։ Ուրեմն Գրիգոր Նարեկացին կիր Անանյայի գործը։ Եվ ուրեմն ինքնալ այդ տեսակի թիվերու կախտնակիրություն գսենաց է։ Թիվերու կախտնակիրության մարդին է դա համա կետակրկություններ ուներ։ Անանյան պետք է ասել, որ երկար արդեն ուսումնասիրված հեղինակում չէր, այսինքն մեկը ժամանակ չէր տրած, որ Անանյանի գործերը հավաքեր, քանի մտարի առաջ այդ շատ կգան չէ թեզիսի մատենակիրք հայոց, այդ մատենակիրք հայոց շարքը, որ հիմա 14 հատոր, 15 հատոր է հարցել, անոր մեկ հատորի մեջ ամբողջ մաս մգա Անանյայի գործերում, և հոնգը լեսնենք առաջին ամկամալով, թե որքան շատ պան արտադրած է Անանյան, հիմա մեկ պան կա բդակավոր, որտեք երբեմն գործը, գիտեք ինչ է, գործերը ստորակրված չեն, եթե տեքստին մեջ պանասիրական միջոցներով կուրնան ասկել, որ ասի Անանյային ասինչ տեքստն է, կամ ուրիշ տեքստիմը մեջ մտած կրությումը գա, որ տեկտի մաշտ չի գազինում։ Որնան, տոն դրագեցիներում կան, բավղիդյաններում մասին եղաց տեկստերը, ինչ-ինչ պատճակներով, երբեմն հանված է, ամոտ վրայն հանված է Անանյայի անունը, ուրիշ տեկստիմը մեջ տրված է, անոր հեղինակի իկնալ Անանյայի, բայց Անանյա ուրիշ տեղ քյուղի, ուրիշ բանկի Անանյա է, հետևը պարտ այս, ինչպես կսեն, կոմբինատուարը
شاتینه که خوب یه منو با کاریلی دوزه یه پر پناسیرگام یه کار چمانه که یه منو با سرکیل نره اشکادیو کاریلی چون داره اینا ما به نتامین نشکاریلی ات زنگی کرد زنده نشکر ما به نتیل کایوتا ما به نتامینی که خبر داد باشند برای بود گل կարևոր հիմնատիրը վանքին։ Հավանաբար ինքը, ինչպես ասվեցավ, ուսուցիչներ ուխտանգիստին տեսան, հավանաբար նաև ինքը բատմության կիրկման կրարձ էր, պարձ հետ կչկա։ Հետաքրական է, որ բատմության կիրկերը այսպես կգործովին։ Եվ կարիմը բարդնության կիրկեր այսպես կգործվին, Անանյայինին անում անգամ չենք գիրեր, ինչ է, ինչ է հանց է, գրնալար, որ նարայգա վանք են թուրս երատ չեր, եվ չէ ազդակրված երբրոտ անգամ։ Հետև Հոստրով անձևացի, անձևը, անձևը ծիկը նոր է վասպուրագանի մենք շրջանն էր, անձևացիկը ուներ իշխաններ, թերևս Հոստրովը իշխանական իշխանական ընդանիքի, ընդանիք է մներ, կանի որ եղած է եպիսկոպոս անձևացիկի իշխանական ընտանիքներում եկրորդ կարգի եկով գամ իշխանը, գամ եկրորդ ընտանիքին մեկ ուրիշ անտամ, ուրաման Հոստրով անձևացի, Հոստրով անձևացի չնքի դեր երբ ծնած է, ասենք անգով ու դա իրանուր, եվ մերած է վստակ, կինենք ինայն 65-ին։ Ադոր համար, եթե սովորապար ու դա ինահատյուր, ինայն 65-ին։ Հիվա, այս Հոստրով անձրևացին Գրիգոր Նարեգացին հայրն է։ Կլա բետ կեսեր, ինչպես կլա եպիսկոպոսան։ Ուրեմը մենք գիտենք, որ Հոստրով անձևացին 950-ին եպիսկոպոս է, կամի որ ծերակիր մգա, որում մեջ Գրիգոր Նարեգացին իր հորը մեկ կործը կարտակրե և գսը, ուրեմը ասինչ տվականին է, որ 950-ին Հոստրովը գապրե աբրած է, ուրեմն եպիսկոպոս էր, անիկա ամուստացած էր Անանյային և ունեցած է երեք զավակ, մեկ առաջինը, մեկը կգոչվեր Հովանես, երկրորդը Սահակ, երրորդը Գրիգոր, Գրիգորը, Նարեգացի Գրիգոր։ Աղջիկներուն անունները չեն դար։ Չէ, մագանում ընտանիքի անունը։ Նո, աղջիկներուն, եթե աղջիկ կար։ Չնքի անունը։ Այդ ենտանիքներում ու բետ չեն էր, որ աղջիկներուն անունները չեն դար։ Չնքի դեմ։ Աղջիկներուն անունը հիմա աստ ներկա կոնտեքստի մեջ աղջիկներում ասին շատ չխոսիք, որ դե պրոբլեմ է, եթե եսեմ որ չեն կարասին պատճարով, եսեմ որ վյոլերա։ Նո, բայց չեմ կիտեմ իրենում մոր անուններ կեր գա։ Մոր անունը չի գա։ Չի գա, գա, ուսենցի որ գա։ Չէ, մոր անունը չի գա։ Բայց չադամ կամ, չադամ կամ, չադամ կամ, կրողները իրենց մոր անունը չեն դար, բայց գան,
Արտանակությունների մեջ երբեմն գնոց անունը դերվի։ Երբեմն նույնիսկ արտանակությունը կրել դեպո գին դնա, ուրեմն գտնեն։ Բայց դերու հեղինակներում մայր անունները շատ ավելի ուշ պիտի սկսի։ Հետո ուշ պամը, թերևս կդնեն գար տեքստ, որ մեջ թրված էր եմ մեզ չի ասված։ Ինչ պետք է ուշատիրը նա, որ վեշնական պամը չէ։ Դեք, այո։ Ոտ անունները գրաճիկ, Քրիքոր նավիգացին հետ որ դիմոր գործը գարտակրեց Սահակի նամունը գուրյաս։ Հետո այս մադյան ողբերկության մեջ ալ վերջավորության կխոսցի երկորը մասին։ Հանակ կսե, թե մուա Քրիքոր պրետրը ռեգուլիե, լո մուանրը դե պոետ, լո դերնիե դե դոկտոր, ավեք լետ դո մոմ սան վրեր ապելե Հովաննես, moine de la glorieuse et noble congrégation de Nalek. Voilà. Hier par là, au Vannesse, Öst Krikorin, Oknadze Iren, vor Kirke Kri. Hima, la sortie, mais je ne kidais pas de chez lui. Ma carotte n'est pas de la terre, comme Gerta, sur Kirke Mech, il y a des références n'est pas de la Կարդակրետ Քրիքորին կրածը, կամ ինքը կրած է մարսել, որտեք եղած են, որոնք տեսել պանասելներ, տեսել, որ Քրիքոր նավիգացի գործին մեր աս գդողները իրը չեն, եղբորը կրածն են, վստահ չեն, բայց գսեին է, դանքանի որ այն մասերը ավելի թեոլոժիկ մասեր, օրինակ 34-րդ գլուխը լոման թեոլոգիկ պրեզենտացիոններ կան գլուխը եւ գսեն որ հավանաբար Հովաննեսը կրած է եւ ինքը երկրի մեջ տորած է կասկածին որ տեսնեն դու պանը հավանաբար նաեւ կնա ուշ փոմ եղբայրը հուն է իր ավրացատեն հայտնի է որ 1000 բանը այս մեմորիալը կկրդի որ 1200-ին ձեր ու Հովաննես Տերգաբրի։ Որդե եթե մերածը լա պիեսել, որ մերած է, որան մերած չէ։ Որան Հովաննեսը հավանապար Քրիքորին առաջ ծնածել, եվ ապետի մեծ էր, ինքը չսեր դարիքներ ու բանը, դարիքներ չի դա։ Ուրեմն, հոգի մեջ խոստրովը ամուստացած է ուրեմն կնոջմը հետ Անանյային ընտանիքը և գինը մերած է, գինը մերած է և որ Քրիքորը ծնած է և ուրեմն գինը մերնել են վերջ խոստրովը դարձած է կրոնադան, ինչպավ շատ դեպադահիր, օրինակ Խրիմյան արելի գնալու են Քրիմյան հայրիկը ապտոցած էր, հետո երբ որ գինը և զավակը մերան, ինքը տարձավ կանա հետո բարտավ է, ասկե շատ պամմն էր նորմալ ճագերտյան, այսին գարելի էր այս պամմն էր, հանգարակը դժվար է, այս ինքը գղերագանմը որ ել է, հետո ետ մտնե գարելի չէ։ Ուրեմն Քրիքորը խոստրովը ամուստացած էր Անանյային ընտանիքին աղջկամը հետ, որ մեն ծնած էր Քրիքորը և կնոջ մահվան է վերջ, ինք եղած է, ուրեմն մտած է նորեն, մտած է եկեղեցի և եղած է եպիսկոպոս։ Հավանապար ինքնալ այդ մոգացի կաթողիկոսին բարեկամ եղած է, բայց մոգացի կաթողիկոսին այդ խնդիրներ ունեցած է, հիմա այդ խնդիրներն բանը չենք գիտեր ճիշտ, ինչու, մոգացի, Անանյա մոգացի կաթողիկոսը շատ խնդիրներ ուներ Հայաստանի մեջ, իր կաթողիկոսության ընթացքին, որովհետև
car Gaëtan Agap, hier, ce que ça désigne, il est grec, son match maintenant, il est nerveux. Quand il voit, car Gaëtan Agap, en porte-co 5 milliards, Arvanitz, Hayastani, à réveiller sa main, il est nerveux. Et donc, Hosin Gmadaze Gormunisk, Hayastani, Nerkin Kavad, le match, car Gaëtan Agap, il est grec, est-ce que ça désigne, c'est-à-dire. Որը նանանյան իր պրև իր ժամանակվա ինչպես կսեն զորավոր կատարգոս ամեն միջոց կտին է, որ բեսի ձեր չտնեն կավգետոնական դերում։ Եվ այս մասին կիչ մա Արիստագեսը գխոսի իր բարդնության մեջ։ Որան այս մոգացի կատարգոսը սի մեջ ինք խտիններ պետք է ունեցան ձնլա, ինչի կերոպիր։ Այդ իրենց միջև նամակներ կան։ Նամակները հասած են մեզի Մոգացի Գաթողոսին։ Եվ Մոգացի Գաթողոսը գսել, որ այս խոսրողը գսել, հույնի պես կխոսի, հայերենը, հույնի մա պես կխոսի, ադիկակիվեք ինչ համար է, որպեսի հետո ասել, որ հետորագանի մոտ է, որտև այդ կրնաճշմարտության ճամբա, հասկանալ ամենը, հետո նաև վեջ մգարնադեն, որ արդյոք եպիսկոպոսություն տյան և կատոլիկոսության միջև հիմնական դարտերություն գա, թե կատոլիկոսի և եպիսկոպոսի միջև դարտերություն ադմինիստրատիվ է դրում, այսին կարևոր է, որտեղ ըստ երևույթին խոստրովը կսեր, որ եպիսկոպոս մո և կատոլիկոս մո իպր կրոնական մագարտագի կղերականներ նոյնն է, հավասար են իրանում։ Եվ կատոլիկոսությունը հաբելյալ աստիճանում է չէ։ Այս էխած կարձես, այս էր վեջի նյութը։ Եվ հավանապար կատոլիկոսը մոգացին, որ այնքան իր պաշտոնին դերը չէր դրան իրապունքներում այսպես մեկ անգամ են վիջելի դարնալը։ Եվ այդցիվով է պանանտրած է, այսինքը եկրեցի են դուրս նետաց է։ Եվ ուղություն Խոստրովին։ Խոստրովին։ Մոգոսին կատողիկոս էր, թե եպիսկոպոս։ Մոգացին։ Մոգացին Մոգացին կատոլիկոս է, և որ գտեսն է, որ իր ընգերը խոստրովը գտեր գսե, որ եպիսկոպոսմը, և կատոլիկոսմը հավասար է հանի մեջ, նվիրապետական կարգին մեջ, ոչ թե ուշի կամ ասեն ադմինիստրատիվ, որ իսկապես կատոլիկոսությունը անպայման հավելյալ աստիճանումը չէ, բայց ուրեմն վեջի նյութ է և ասիկա, քանի որ հայ եկեղեցվող մեջ որոշումները, դրոնական որոշումները և իսկոպոսական պանը գարն է, ժողովը գարն է, և կաթողիկոսը ինքը իր մենք չի գրնար, ասենք, որոշումները օտորիտեի խնդիրն է, եկրեցին մետ ով գորոշ է, անանյային համար մի ընգատոյգոսը ամեն բան գրնան է։ Ուրան հավարապար վեջը այս է, և անանյային համար իր թեմ խոսողը, իրեն թեմ ընպոստ է, շատ նորմար պապմն է, այս պագարտեցությու Բայց ավանապար խոստրով շատ չուտ մերած է ինքը ամիջապես 1965-ին, այս պաները դեղի ունենան գոյ 1965-ի շուրտ։ Պանյու ինչպես է, պանա… Պանատրել։ Պանատրել։ Պանատրել, պան։ Պանատրել։ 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 նվատ նզովելի բես է, եվ ուրեմ պանատրել,
panatradze, il mi c'è mai ex comuniana di credo me che sen panatrabatze. Panatre. Я бы мало бы я хострово так чудо мерацы. Ты знаешь, что на лега банки, коне еду гадерагам, я кретине проблемы. Что это? Ананья, хостровна. Пун бачарнера, хайт не чен полуровин. Пайт, ты знаешь, что мога тига торго сал, իր թեմը ունի, իր հին ընգերները, որ սովորական խոմն է, հին ընգերները գտարնան հետո տշտամիները։ Եվ այսիկացույց կուտա, որ հավանապար նարեգա վանքիը, կիչման ուսում ունեցած աստվածապաններում կումմն է կգաս մեր։ Եվ այս կատոլիկոսը մոգացին, չեին անտուժեր այս տեսագի մտավորական պատրաստված մարդոց պանակոնդյուն, ներգայությունը մանատված, որ իրենց հեղինակությունն է, որ ոտորիտեն է, որ խնդրուարակյակ դրան։ Որոնը խոստրովը պետք որևէ հետո կխերական է խաց է, խոստրովը օրինակ կրած է բադարակի և հոլոր ժամերկություններում բացադրությունը։ Հոշոր կիրկ մնեին, որ այսպես դպվեցավ նորեն մադինակի կայություն ենչ և հետաքրական է, կանի որ հոնդ է մենքը գատանք մեր առառողությունները այնպես ինչպես որ գնլային դասերորդանին։ Նախկան գիլիգիո շրջանին պոպոխությունները։ Այն ադեն է, որ գտեսնեք, որ բադարը կավիլի գարջր։ Առառողություններն ալ կիչկմը դարպեր էին, թեքստերը դարպեր էին, ոտև Հեղոնակ ասկևերջասին չէ, ասկևերջասին չէ գսէ և այդցևոգը գիտնան թե պատրակի մեջ ինչ կար։ Որով գիտական մարդ մներ, որ կրեշալ ավոր կրապարովումը, ամեն բարակայշատ հասկնալի կրապարովում։ ինտերպրետասիոն, կանի որ հին կրողդերում մոտ ասի ժանր մներ, եվ որ գարոր հինակ կսեին եսայան մեկնություն, եսայի մարկարեին, կիրքին, պարձատություններ է կրեին, կամ ետ երկոցին, կանտիկ տե կանտիկին, պարը, Pazadrutyuna. Commentaire. Interprétation, lecture, atière, pour l'autre panère miartien. Commentaire de l'anglais, c'est la langue espagnole. Commentaire, canibore, astigat, que la gang genre mère, en tant qu'apèse. Yer, mec de destin, pour haïr un mot, pavagan, par quatre sens, genre mère. Yer, yer, ton al, haïr, tak, pan, tak, manen. Այդպես է, որ թարգմանած են օրինակ, կանտիկ տե կանտիկին, պես ինեն երկ երկոցին, հունարեն մեկ պանը, մեկ կոմոտերը, հայերենին, որը տրիքոր նարեգացին գարտացած է, գիտեք, կանի որ կգսե, որ ադանք պամա գարտացած է, և այդ որոր այնադեն գտեսնենք թե Գրիգոր Նարեգացին ինչ առած է Գրեգոր Նարեգացին երի չէ առած։ Որոր այս կոմոնտերները, կոմոնտեր մնեն պատրակի երբ պոլոր առատությունները։ Նա պետք է լավ հասկնակ, որ պատրակը հայի գրեցվով
Yevnuy nora yerku ankan badarak çöller. Կամ երեք պանի կատոյգե եկրեցին մեջ, երբեմը օրականքոնը երեք անգամ գլլա նույն դեղը, պետ հայերում ոդարիգած ծովորություն չէ։ Շապ տվո մեջ պյունից երկու պատարա, դնա պատահիր, եթե դոնական օրի մգամ պանի ման հասխանին։ Եգրեցականները կրած են, ինչու շապատը մեր անգամ պետք է էլլա և ոչ տրը, կայիմ անգամ։ Եվ ինչու օրինակ պադարակը պետք է կոտ տերովնա, ոչ կեր պացոտյան։ Այսինքն այդ պյուբլիկ պաները, որ բաբլգն կարին պանով, ոչ թե մեջ պետք է անշարժ ավազան, ոչ թե շարժուն ավազան, այսինքն չէ կնարել տալ նեգումը կովեն կնել այսպես, ինչպես կսեն բասինը, չէ, և անոր կարնային մեջ չուրլ է ծնել, կարնալ ադով մեջը լոպցուն հետո այլ այլ չուրը գամ, տետապեք, ասիկա ընդումված պանում չէ այլիք է ձպո մեջ, որոտ է բասինը շարշուն է, հետո կարետ չէ։ Ադոր ամար է, որ վանքեր ու գամ եգրեցին է ու մեջ, գնունքի ամազանը կարե է և գտնովի ավանտադան մեջ, Ավանտադունը նաև այդեղն է ու մարդ կահատվին, հակուսները, ավանտադունը, ավանտը սել է լիլի շուզ ունդով։ Դոնք բատիստեր չգա հայական իրեցին մեջ։ Այդիկա պան, մգրդարան ես է, մգրդարան, գրնան լավոր, ասի ավանտադունը։ Ինչպես գրնանք տարտմանել ավանտադուն Շապել չէ, կարի որ չէ նա ոտեր անտեղ, որտեր… Ավի գատ ես է դանի կատեդրան, պան կա ու որ սկեսներ գտնել, ադոտրոդամ… Ավանտադունի մեջ նե որ ունալա կոմյունյոն… Չէ, որջ, մյսկոմ, ուրեմն, կայ եգրեցվոմ մեջ, եթե եգրեցրահ այսպես է, աստեղը… Աստեղը խորան չէ, աստեղը կողքին երբու բզդիկ շապելներ են անգանցին, մեկատը կծարայի իտր ավանտադուն, ուր գտանայն լեզով ժեի սակրել, մյուսը խոստովանություն գնեն, որնակ ժոնբուժոն եպ որ երտակ խոստովանանքը ոն գնեն, նախկա… Ամբոչ, ամենում նարջևը գնենք որ։ Հանանք գնենք որ, չէ գիրը։ Շատում ունձ կարվերը։ Չէ, խոստովանությունը, խոստովանակը, սկիստոգը խոստովանին, հետո կան պանագստանը, հաղորդությունը։ Սիլիան պոնա կոմինյոն, ագորշը։ Ես գիշեմ, որ մեր ժամանագին բրդիկությանս խոստովանությունն ալ պուբլիկ էր, այսին ժողո ամբողջը միասին։ Այո, իմայ ադը ադատրածին։ Ավա ապարա։ Միշտ հածի ադանգը, բայց առաջ կերտային եվ ուշտը հիմա մեծ տոներուն, երբ որ հաղորդություն արնողներունդիվ շատ է, ուրեմն պանը խոստովանանքը գլա շապատոր, որինան կեսորը վերջը, երբ որ հաչորդորը մի դիարնեն հաղորդություն, հիմա այստեր խոստովանանքը գնեց ամիջապես կեզի հաղորդություն Այս խոստովանը, այու պայց մգրդարան նա ունե։
Ay, urdu la. Ay, ay, bu kadar ama diğer penemde. Ay, bu kadar ama. Այսինքն, հայերը մոտ մգդարանը իբր առանցին շենք չի գալ, ինչպես օրնակ Ֆլորանս եկոր էր, դա գիտեք, մասում մգդարանը առանցին շենք մնեն, նույնիս առանցին եկրացի մնեն, հայոտ մոտ այդ կետ կոյթյուն չունի, որոդե հայերը բահած են հին եկրեցին սովորդյունը, ետ որ մգդարանը կկտ մվեր եգրեցին մեջը կրետել։ Եվ մարդիկը լման գմտնային չուլին մեջ։ Ադանք կանիմը ունաստան գա անանք պաներ հին մգրդարաններ բախված։ Պարդուս հիմա չէ գործացվիր։ Հավարապար հայոց եգրեցին մեջ այդպես կողմնակեն, պեծ հայոց մոտ չի գա դարիքի, դարիքով մգրդվողներ, երեխաները արդեն երեխայության են մգրդությունը դա լա չեն սպասել, մեկ երկու տարի գան ամացիմում է։ Ուրեմն գնեն այո չափաստեր նա մգրդեն, ոչ թե այսինքն պարտունեն չուրը գնեն, բայց ավելի սովորություն է, երբ որ երեխաներում, բայց պետք է ասեմ, որ երեխաներու երեխաներու մգրդությունը ուշ մտածի, ուշ մտածի, որովհետև ժամանակին մգրդությունը չափահաս մարդով սկսվեր, այսինքն չափահաս մարդիկ են որ գնային, որովհետև քրիստոնեին օրինակ երբ որ 18-20-22 տարեկանին երբ որ կոնվերսիոն գլա կթարնային, այդ ժամանակ է, որ պարզապես մգրդության մգրդվելու իրավունքը կստանային, ուրեմն չափահաս մարդը այնպես ապշարերի նորմալ և գբահում չէին, որ մգրդվողը քիտնա աղոտքներ, հիմա երեխաները պահումչ գնան չեն քիտնար, մգրդվածներ նա չեն քիտեր, ինչ որ։ Ուրեմն, պանի Խոստրովի քիրկը շատ կարևոր քիրկ մնե, ինչ կվերապերի իր հոգևոր բովանդակության, կանի որ Խոստրովը մեկն է, որ իսկապես, խորապես այդ քիրկը կգրե, որպես հիպացադրե, թե իր ժամանակվան մարդիկը ինչ պետք է քիտնան, պետք է հասկնան ինչ տեղի ունենա պատարակի ընտածքին, իր նպատակը պետագոշիկ նպատակ մնե, մանկավարժական պիտի չսեմ, որ քիտնան թե եկեցի մեջ այդ բաները, որ գնան արարողությունը, վարակույրը կկոցվի, կպացվի, ինչի համար է, որ այս պացադրությունը իր մոտը գա այսպես մտահոգությունը վերադառնալու իսկական քրիստոնեության աղբյուրներում, արգունքներում լսել, այսօր համար պողոքականները լսել, որ ավարացեք, ասիկա պանը վերատարձ մնեն մեր պաներում, մեր աղբյուրներում, ամեն մարդ ինչպես լսել իրեն կկաշը, բայց բարդմական երևույթնում, ուրեմն արդեն ինքը հարաճապանին մեջ ինքը գսել, որ ինքը գրե այս քիրկը դկետներու չեն գիտեր, եվ ուրեմն, եվ չեն ասկնա աղոտներու մի մաստը, եվ իր նպատակն են պծադրել աղոտքները, ատոր համար լեզում հասկնալի կրապար է, եվ ոչ թե անհասկնալի անանյայի երբեմն որոշ տեքստեր ունվեց, ուրեմն երկու հադորով է, գված են երկու հադորով, հիմա հավաքված է քիրկը և շատ ըստիս ամենը նարեգա թբրոցին, ամենը լավ արդատությունն է ինչ կվերապերի հոգևոր ժողովրդի հոգևոր գյանքին, ու եկ դեսնենք, որ այն ադեն եպիսկոպոսը ինչու համար ադատ կործմը կկատարեր, և սելևոր ասի իր մուս շատ պան չեր ասկնար, հավարապար ինքը եպոր գսեր դկետները,
Mesela çözer var mı yani o burada? Ya ben bunu işhanlar ne yapacağım ki diyor. Բայց ասկիրքը չեմ կրել ժողովրդին համար։ Այո, այսինքն ժողովուրդը կորոնագավ և կիչվը հավիս։ Բայց մենք չենք գիտեր, թե կիրքերը պովանտագություն ինչպես կպոխանցվեր։ Այդ տեսակի պաներ, կիրքեր, այսին ինչ որ ասեն կոմոտերներ, դղերականներու համար չէ իմիան, համանապար նաև կային ընթերցումի պաներ, սեոնսներ, երբ պարձադրեին, երբ պարձադրեին, թե ինչ էր։ Բայց ալիկա դե նշանակ էր, որ ամեն բարակկայի հայ եկեղեց ժողով, հոդը, ռկուպը շատ հերացած էր որոշ պաները։ Երբ որ կգարտանք Խոսրոյի կիրքը, կնեգատենք իր պաներեն, գիտողությունները։ Որքան, այո, որքան հերացած են, այո։ Պիտի ուզեի գիտնա, որ անգևերջը ասամ կպաներ կիրկեր կրված է, որ բադարակը շապատը մեի մկլլա եվ այլին եվ այլին։ Գիտեք, բադարակի բադարակը կամ մյուս օրենքները, որ խոսքրով կրված է։ Օրենքները, ինչ որ դեսել, կանոնակիրքին մեջ կա։ Կանոնակիրք մգա, որը օրենքներու կիրք մգա։ Եվ որ սիտեմատիզե եղաց է 12-13 տարերում, այս սոնք շատ կարևոր կեգրեցին ամար կարևոր է իմ, եվ ուղեմ կոդիվիկասյոն շատ եղաց է, հետո զանազանա իմա պանին կիրկը, Խոստրովի կիրկը, 102 դարի վերջ Մովսես անունով մեկը վարտավետմը, առած է երբուկի պաժնոց է, պոպոխությունները ռած է, վրապաները ավերծուցած է, և իրամունով գսե է անշուշվոր, ես այս կործը գնենք, բայց կործած է Խոստրովի կիրկը, ուրոմը ինչ պա մնանք էր, հեղինաշային իրավունքը, բայց երբեմն ալնայև այս կիրկը եղած է եկեղեցին համար, Խոստրովը իր անունին համար գրատ չէ, եկեղեցին համար է, ուրեմն Խոստրովին անունին կարևոր չէ, այդ կործ է կարևոր, այս մգայնությունը դա, ատոր համար անունները երբեմ վերջը, գամքիրքերուն ասկիսպը, եվ որ կրող ենքը իր կրածին կարևորություն ուդա, բայց կարտացողները, այսին կիրքերը բաղողները, հաճող կարևորություն չեն այդ։ Ուրեմն այս իմաստով Խոստրովի կիրքը կարևոր է, այն այս տեսակի մարդիկ կիչ գայն, բայց մտահոգությունները գայն և աստ երեկութին Խոստրովը այդ մտահոգությունները կպործեր պանասխանել։ Կիրքերը կարիմ անգամ դրպված է, հիմա վերջին անգամ այդ մադենան կիրք հայոցին մեջ դրպված է, հետո ուրիշ տեկտեր ատը որով ոչ են հայտի որ կրովը ինքն է։ Հիմա առնենք երորդը, Գրիգոր, Գրիգոր Նարեգացին, Խոստրովի, Խոստրովի որդին, ինք ինչպես կսե արդեն Խոստրովը, Խոստրովը պանին Անալյանին մոտ մեկ ծանց է, աննամյան իր հոգևոր հայրը մեղաց է։ Եվ մեկ ծանց է ուրեմն բանքի մեջ, մայր չէ մեկ ծանց։ Միչմա պետք է այս պանը հասկնալ։ Միայր այս պան ինչ պիտի դա, ու պիտի ինքը դիկարնեն։
Oui, je regarde. Quelqu'un pourra pas amener. Mais je ne sais pas trop. Eh ben, 706. 706. Je vais demander à Ara tout à l'heure. Il est là? Oui. Parce que lui, c'est mieux, moi je ne sais pas du tout. C'est pas difficile, hein, tu sors de l'ascenseur, tu vas. Non, mais je ne sais même pas comment on ferme vraiment. Parce que je sais comment on l'arrête. Et comment on le ferme définitivement, je ne sais plus. Il est là-haut, le monsieur, il le ferme. Oui, il me le ferme. Notre allure. Je demanderai à. Notre allure. C'est 06. Je vais demander à. C'est pour bien si, mais qu'il en a perdu chemin. Ah non, je sais. Ricordo, allora, c'è chi le dice una cosa, per te c'è di nato là e per hajre episcopos c'è, ma sin perché episcopos là irde nell'enverci, ora perché là in aer histone narac, perché, allora ma di sen in aer carasun hink, cad in aer carasun yerek, ci stavagan ci va, ma pa tavagana, ավելի հոնակ որոշ չէ, ընտարաբես կսեն 1003, որդև կիրկը վերջացուցած է 1002-ին, որեմն վերջացնել է վերջը, որ կարաբրած է չընքիրեր, այդ հավարապար երգարաբրած չէ, որեմն շատ դեր պանդ չէ, դարիքոտ չէ, որ մերած պետք է լա, մենք գիտեք, որ երբ որ բաս պրագանի ժողովուրդը կամ բաս արդունիները բանը լկեցին իրենց երկիրը և կարցին Սեպաստիա, Գրիգորը արդեն սրբացուցած էին, այսին սուրբ կնկատեին, և իրենց հետ Գրիգորին ոսկորները, այսին բաներ արին, արջունեն, արջունգսը, ուրեմն մասմ արին, և դարին Սեպաստիո մոտ վանք մինելու, նորեն նարեգա անունով, ուրեմն այդ սելև որ, և կանի որ իրենք մեկնեցան 1021, ուրեմն նա 1021-ին Գրիգորը մերած էր ստավ, և ուրեմն նաև սուրբ կնկատվեր, որպեսի իր ոսկորները դանեին մեկ մասը դարձնեին եկրեցին բանքի մի հիմնադրության համար կարևոր բանն է, միշտ ունենալ ինչ-որ կսեն հոլիկի պես բաներ, չէ, հոլիկ չէ, կանի որ կործած են հիմենում մեջ կտնեն, հավորաբար նաև եկրեցին մեջ կտահելին, չունքի է, իսկ մյուս ինտը տաղված է նարեգա բանքի մեջ, հիմա չենք բրան կրված չէ թվանը, չեր կրված, չենք կիրել։ Ուրեմն հիմա գարձեն, որ ինքը բանքեն դուրս էլ ատ չէ, ես կխորի ոս սխալ պաման է ասիկա, բստան, որ Գրիգոր բանքի մեջ ուսում առած է, բայց ճամփորդած պետք է, կոնե մինչև ախտամարկացած պետք է լա, որը այնքան անհեղու չէր, մինչև իմա ծույց կուդան այնտեղը ինքը գաղութեր պանի մեջ, վանք են կիչ մհերու լերան մո մեջ իր խորանի մարդես պտիք, խորան ուր հավունապար գաղութեր, ենք կիվեր, որ այսիկա իրական, այսիկա ճշմարդություն է, պատմազան թե հետո շինված պատմություն, ժողովուրդը շատ շուտով զինք նկատած է սուրբ, բայց անդնենք իրական պանին։ Ուրեմն բանքին մեջ ինչ գսորվեին։ Բանքին մեջ գսորվեր անշուշտ ինչ-որ գսեն աստվածապանություն, հայ եկեցվ աստվածապանություն։ Եվ գոչպեր կգարտար եկեցվող հայրերուն կրայականությունը, օրինակ այն կրողները, որոնք կրած են գրանական զանազան նյութերում ասլում։ Թերևս ունարայն կիրեր, որը դեղ պատպուրագանը
Բավական քյուզանցական կրթության բոլտ, նա կաբանն էր։ Ուրեմն գտնալով որ արեն քիդեր, քանի որ նարեն պարկը կործացել նա պանի մեջ, մատ իր կործել մեջ, հատկապը նշանը, գեմ որ նարեն լավ քիդեր, պետ գտնալով որ քիդեր։ Հիմա, դել անգամ երբորի կենսակրությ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 ու ժամանակահատուցած է գրելով, ահոթելով և դահվեր գրելով, դա ասել է էլեջի պոհելի, դա, ուրան, բայց ըստ երևույթին 1977-ին, ասիկա որոշ թվականին է, 1977-ին վաստուրագանի թակավորը, ուրեմ Կակիգեն վերջ իր ընտանիքեն թակավոր է բացել, որ գոչվեց Քուրքեն Խաչիկ, Քուրքեն Խաչիկ, թիված է Գրիգորին, որ գրեց երկ-երկոցի մեկնությունը, Կոմանտեր դու Կանտիկ դե Կանտիկ. Այս գործը մենք ունինք, հասած է, այդ գործին սկիզբը Գրիգորը խոսի ասպանելու մասին և գսե, որ ռոտակավորը են ինձ եկավ, ես ինք առաջին անգամ ոչ գսե, չեմ գրե, որով էրև շատ պատասխանատու կործ մնի, դժվար գրել երկերկոցի մասին, ինչու, որդև երկերկոցը կիրկ մնե, որ թակավորը ինչու թիմած է, նարեգացին, որ այս քիրքը մենք դապանենք, որտեր հավանապար պալադին մեջ այս քիրքը գսե կանի զադանսան ձևերով գասկծվեր, այսինքն հավանապար պալադին մեջ մարդիկ կային, որով գսեին, որ ասվա ասշունչի մեջ քիրկ երկ երկոցը վարա սիրանի պանաստեղ Եվ ուրեմն կսե թակավորը ասոր համար թիմած է Գրիգորին, Գրիգորը անշուշտ հավանապար սկիզբը մերժած է, որտեղ դժվար է, բայց երկրորդ անգամ թակավորը գտնվել և այս անգամ կընդունի և այսպես է որ կսկսի մեկնաբանել երկ-երկոցը և անշուշտ իր ձեռքին դա ուներ տեկտեր, այսին ուրիշներ ու կրացները, ինչպես որոցի Գրեգուար Դենիսը, որը այդ պարձեղ գեզարացին շուրջի գրող է Գրեգուար Դենիսը և որ գործերը մեզի ասած է, և որը հիմա կնգրկվի միստիկ, այսին թեորոշի միստիկի հիմնացիրները մեկը, Եվ իր պացադրությունը Գրեգուար Դենիսի պացադրությունը ալեգորիզան պացադրություն է, այսինքն օրինակ, երբ որ երկերկոցին մեջ կա սիրա, սիրողը և գինը, ադող պետք է հասկնալ ալեգորիկ կերպով, գինը եկեղեցին է, սիրողը որքան գիդեմ, պրգպանն է, Քրիստոսն է, ուրեմն ամպոտ պանասերությունը կարսկան ալեգորիկ կերպով, դող արդող կպացադրեն, ամպոտ պանայս է աշխատանքը, նվադակը հասկտ պանն է, այնպես ման է, որ տեկստը որ գգարտաս, այն չէ որ ինչ ոս կարսկնան, Հայերեմը պուսեն այլա պանություն, այլա պանություն, այսինեն ինչ որ պանն է, պանն է եդևն է, եդևն է, ուիշտերն է, ասվածը եդևն է, հաջախ բատկեր է, ուրեմն, եկ որ պանը գխոսի, գինը գխոսի, իմ սիրելից և այն գս պետք է պացադրել, ամբողջ ասված պան Գրիգորին փորձել է, լատկա պացադրել, ուրեմ ինքը գոգտովի անշուշտ ուրիշները, ինչպես Գրիգոր
Musatien, Grégoire Denis, ça a été nommé Grégoire Musatien. Havel a parlé de Ulrich, comment terminer Gaïn Hayerenov, annonce Meal, hier, il corte, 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 Asi că pe argumentul ce, pisce, inciu, tiruțiună, oda, canivor corză tiurină, curăvă plicorin, ce bat cani? Canivor plicor la regațin vocea, lezun, tășvare, în parabe. Nu, genre, genre, comentere, comentere genre, meci, pentru că pața drut, canivor pața drutiună, pentru că ați scădat liniile. Pentru că astfel, la aina de învan, ai tacavorin, e tacavorin moda brohnel, bom, normal, cărbațe. Hele, papa, ai scorță, circost, nici vor găsem, circostanțiene la sanghen, baimonnera la sanghen. Și, papa, până ai nevor, se le vor, meimă, cricor, panin, naregațin, Արդեն 1977-ին շատ ծանոթ մեկն էր, ինչ պայց գրած էր, որպեսի ձխմոտը լար, իր համբավ, այդ համբավ, իր համբավ, գրած են, որ ինքը այդ մինչև այդ թվականը գրած էր, ինչ որ կսեն դախեր, լուսել է ժիգե պոեմ, գրոնական, բանաստեղծություններ, Եվ հոն մենք կտեսնենք նորեն նույն ալեգորիկ բանը, ալեգորիկ կրելու ձևը։ Այդ ալեգորիկ կրելու ձևը երևույթին այն ավեն, ինչ որ տեսենք, մոդա էր, նորույթ էր։ Եվ բատկերներով պացադրել կրոնքը, որովհետև բատկերը ավելի թյուրավ կհասնի։ Եվ այդ ձևով, օրինակ, Ախտամարի եկեղեցին վրայի պատկերները, չէ՞, կանտակները, այդ կանտակները նույն նպատակին կծառայեն, ինչ որ խորհուրդ է, դիտեր, անոնք է, որ մեզի կդրվին պատկերի ձևին դակ, բայց անշուշտ, նաև դիտողը պետք է պատկեր, պետք է գիտան սուրկեքին պովատագությունը։ Ուրեմն, կանտակներում բարակային սերկլեգիսյոյ, եթե չես գիտեր, չես ասկնար, ուրեմն պետք է գիտնաս, ինչպես գրնաս գիտնալ, հետև այս պանը կա, դժվարությունը կա, բայց պալերում մեջ, ալեգորիկ պանաստեղություններում է, մենք ավտեղ, բայդ որնակ ինքը կրած է պամբոլ դու լաղեզ յուրեքսան։ Ում կան երեկ որինակ ինմ որ ինչ որ ոտ տախմակարևորդյում միտակ, դա է։ Եթե մի մարդ տրած են, մեն մա կրապարը, մեն մտարկմանությունը, այդպե դա հարուպյան էր, ուրան այդ ուդը, ուրան երկու սովորապար գա ըսկիսպը դեսքրիպտիվ մասմը, որնակ կսե դյումո մասիս տեսան լոտը չիշար, Sur lui sont rangés des sièges, sur lui sont des trônes d'or, sur lui sont des tissus de pourpre, sur lui le fils du roi. Haïrenov, vorti arcaïn. Regardez ce vol, arcaïn, panne. À sa droite sont les séraphins à six ailes, à sa gauche les chérubins aux yeux multiples.
devant lui sont de beaux enfants. Sur leur poitrine est la croix du Seigneur. Dans leurs mains, le clotier, la lyre, ils chantent. Gloire à la toute-puissante résurrection du Christ. Ouais, la tiga. Pas mon nom. Le gars, la coutume, mon nom. Il y a, on a caractère. Il y a beaucoup de choses qui sont en train de se faire. T'es descriptif, gars. Il y a peut-être un texte d'Artenis qui est en train de se faire. Ուշտան ասերություններ մեր, ուշտավերում է, երբ ընմրի են դես պանը, պատկերն է, երբ չես գիտել, որ ինչի մասին է, պացի եկրորդ մասնըքը, որ մեջ կսե, հիմա պիտի պացադրեն ինչ է, ասի ասյունչն է, Panele megne astică, care vor gădere megne, e portrava încă paralinguda, la clei. Aia vezi, când am ce ați cânat. Urmă, e grot masă, ara cine nu l-am pe pașnovi. E vie grot masă, da, așa la vii, păzdică la. Cam, în panul, palanță, și unul, cam igor, e grot, că pața drept. E, acam mă vor, e, cam mă pan găse, terceața, în pan aveți, panele. Եթե նայինք պանը, որնայք եկրորդ էչին մեջ, նայինց է լշատ դոսիլոն, էչ երկու, էլ ասկոնդ լուադը մոյից, էլ էսան բուկե դողշի, սոն լե պատրիարջ, լե պրովետ, էլ է սիկսան պոան, սոն լե զատ դը սի ժուր դը դյու, էլ ունիկ վիոլետ, լա տրիարդ ունի, այսինքն տրինիտանի Et l'enfant aux cheveux roux, c'est Jean le précurseur. Et les quatre roues du char sont l'évangile du Christ. Et le petit char roule et roule sur le flanc droit du massif, etc. Le char de Sion, Inche, assez. Asingren, allégorie, pas sa jonction. En chou. Asiga, Inke, Benek, Darimone. Եթոր ինքը գկրե կոմոնտերը, այդինքն դու կոնտիկ դե կոնտիկ, այդեր ինքը գսե, ինչու ամար պետք է ընել, ինչու ամար պետք է պատկերով, ինչու ճշմարդությունը պատկերով գրել, ինչու դե կոնտիկ դե կոնտիկ կրովը պատկերով գրել ասիկա, ինչու Չէ սեր ուղակի, չէ ինչում։ Հիմա, բրբատ պատադրությունը անել, որ մարդը, որև է մարդ, այսին մարդը լողում, մարդը ըսկայրանական մեկն է, այսեր նոմ սանսիբրատ անել, կինը, կիալ է սանսիբրիտ է, այսին մեկը, որը, որուն ամար, Polor mădatumnere betchecan îsca iagam zevov. Zetă, asincă, batcherov. Martă, batcheri betcuni vorbesi garena mădatzen, inci vor ir garotene turse, asincă, inci vor surte asparacai. Asincă, l-absolut. Hedeva par, betche vor Դժվար կհավպարները, եվ գրիկոր գզեր, Քրիստոնեության կհավպարները ամեղ են գզեր, թարմ են գզեր, եվ որինակ, որինակ գարն է, երսեր, որ երեխանումը, երբ որ որբեսի պամումը կտանք իրեն, այդ կենտացրենք, թեղմը, թեղմը պետք կավատը, կրեցի գաղվոր, ամուշի գրլա։ Երեխան կխապտի ատք է, ետ թեղը գխան է, մեջին լեղի է։ Որեմ, գրոնքին ճշմարդությունները դժվար են, լեղի են։ Բայց, եպ որ անոն կեղեցի կերբով գներգարացվին, այն ադեն կտարնան հասկրանլի, հավջելի եվ այն։ Որեմ,
Նախ որով վեր ալեգորին կպատածրվի ալեգորին պատածրությունը կդրվի որ ալեգորին պետք է որով վեր մարդը չի գրնարում դա ձեր ուժի ձևով կամ պատկերով բայց ալեգորին մեջ պատկերը ունի երկրորդ իմաստ եւ այդ երկրորդ իմաստը ֆիքս է այսինքն չես գնալ ես այս ալեգորին ես ապ կհասկնա դու նա կհասկնա Ալեգորին սիմվոլ չէ։ Հոս է դարբերությունը ալեգորին եւ սիմվոլին։ Հին քրագանության մեջ։ Հին քրագանության մեջ ալեգորին ընդունված ծանոթ կարապարներում մեկ իլյուստրացիոն է բարդկերով։ Եվ ուրեմն քանի որ կարապարները օրինակ լատրինիտե, չէ՞, լատրինիտե, տրինիտեն փամմն է որ երբորում մասին թուն ես ազատ չեմ կնար մտածել քրիստոն դոգմն է պարտադրության մասը գտնել բայց քրիկոր նավիգացին է որ մանուշակն է մանուշակ մանուշակ թե լակյոլետ ուրեմն մանուշակը դեռնա քրիստոն ծագոլա ավելի ճիշտ է ալեգորին եւ ուրեմն փանաստերցը ընդրած է միակ իր ազատությունը վիոլետը տրած է իբր ալեգորի բայց կարապարը քրիստոն ինքը գա սկիզբեն որան պանաստերցին կործը պիտի լատ կարապարին համար պատկեր գտնել եվ ասե ալեգորին աշխատելու կերպը կարապարները առաջ բնեկան պատկերները պանաստերցը գստերցը Սիմվոլի բարակային հակառակն է։ Սիմվոլը այն պատկերն է, որ ես կստեղծեմ, բայց որում կաղապարը ֆերտիվալ, ֆլու, բլա։ Ամեն մեկը կգնանք դա թեթևով հասկանալ։ Օրինակ, բանակ, չէ, ես կգնեմ ձովը։ Ձովը մասին եւ գարկը նկարագրեմ։ Փոքինա։ Կարտա ձովը, ձեր հավաստիկը լավ նկարագրությունն է։ Բայց Եթե դեռ մփամ մահաս մտնեմ մեջը ցույցտալու համար որ այդ ծովը աշխարհն է որ մեջ մե հոգին պորտանտները գտնի այդ բարակային այդ ծովը դառնա սիմվոլիկ բան դասնա ուրեմն փայտ թուն գնացուցի մենո անոն չէ ես արդեն չեմ հասկնա ես այդ ուշսերով գասկնամ այդ ծովը Ինձ համար սիմվոլը ծովը իշխանը։ Ուրեմն մեկնաբանության ազատությունը գա սիմվոլի բարակային։ Ալեգորի բարակային մեկնաբանության ազատություն չի կար, քանի որ կապատներ առաջ չունենք։ Ուրեմն ալեգորիստը իլյուստրատորն է կմանդսել։ Միշտ սիմվոլիստը կստեղծի ֆորմը կա խորտելու համար որը թուն ես ամենից ուզած սպեսիալ կապանեմ որ ալեգորի բարակային ազատություն չի կա կոտոշվա դլիդե իրա լիբերտե փոր լո շվա դիմարշ բայց ալեգորի բանի սիմվոլի բարակային կա հիմա գիտեք որ ես այդ պատածությունը գնալով որ շատ ռիժիդ գնա դրիա հաջող եթե մենք ուսինդալ դրդի եւ մեկ հոսակություններով եւ որ հոսի կա սիմվոլ ես անգամ սկտում ունեցածելու որ սիմվոլ է եւ որ ալեգորի ուրեմն սիմվոլիստերու ժամանակ այս ամբիգուիտեն գա եւ միշտ եղած է հայերը որ կործած են քրիկոր օրինակ կործած է բարեր օրինակ արակ բարը արակ որ հիմա կնշանակե ֆամբլը չէ իր լեզվին մեջ կնշանակե փամը որ ուշ նշանակություն ունի եւ ուրեմն ինքը իր քրատում մեջ կսե այս բանը կարագենս է այսինքն գտարկան է Երուսաբոլդո Կասկան կամ եթե մենք դարձանք լալիգոհիդո եւ որ թարգմանիչը ուշադրություն չներ մեկը
mais bon, nous signent par le mot. Hyper croire, hyper allégorique, on est hyper parer. Je vais parer, parce que qui non. Parce que je ne suis pas allégorique. Dans ce rôle, dans ce mégérôle, quand il y a un micro, on est là, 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 դժվար վարտաբերական խորհուրդը փորձած են գրել բարձ դեմնով։ Սիլվոր այն ամեն խորհուրդները դժվար հասկանալի էին։ Եվ փաստերները ուզեին անպայման գրերական և կրոնական փաստերները ուզեին ասում հասկացնել պատկերներով։ Պատկերը ուրեմն նա պեդագոգիկ pédagogique fonctionne, baston. Batkeni, petke, haskenali tartsner, inch vor tschvare. Inch vor irenkzen an imanali e. Urem onte hatgatrutyun ga. Ga, ıskayum yev iman pan, ima kampanavor, kam imanali. Ինչ որ ես կգնամ իմանալ եւ ինչ որ սկայուն եմ, ինչ որ գնամ իմանալ սկայուն ու միջոցով, ուրեմն պատկերը։ Կա ուրիշ հատկությունը, որ է իմանալի եւ անիմանալի, որտեղ մենք շատ մտաներ քրիստոնեությանը հասկանալի չէ։ Ուրեմն այդ հասկանալին, որ դես ելնա, մենք պատկերի պետք ունենք։ Եթե որ Քրիստոս, օրինակ Հիսուս, որոշ բաներ կբացնեմ, չէ՞։ Անեկդոտի ծերին դա կբացնեմ։ Այդ անեկդոտը դու պետք է հասկանաս։ Ուշ նշանակություն ունի։ Ուրեմն նարեկացին ադորանք արագել գսը, ինչպես Քրիստոս կարագել։ Եվ ուրեմն կամ Հիսուսը կարագել, այսին տեկստը պանել գսը, որ ուշ տեր հասկանություն ունի։ Ուրեմն այս ալեգորիզան պանը ծգտում է այս շրջանին բավական տարածված է և հավանաբար այդ ձևով է, որ դրպատրադրվի ախտամարի պատկերներ, թուրսեն և ներսեն։ Եվ եկեղեցին, որ դեմ մեջը ֆրեսկներ կային, թուրսնալ ռելիեֆով բաներ, ինչ որ ասեմ, կանտակներ, և կանտակներում մի միշտ ուրիշ նշանակություն ունի։ Եթե բան այս ալեգորիզան ծգտումը կա Հիկոր նարեկացի առաջին գործերուն մեջ, այսինքն դաղերուն մեջ, և կա ուրեմն այս կոմոնտեր կոնտիկ դե կոնտիկ, որը իր առաջին գործն է, որը տվադանալում է, ուրեմն որ եր մեկ կոնտեստացիոն չի գրնալ որպեսի կոմոնտեր մը կրել, որպեսի տակավոր մը իրեն թիմ է, որպեսի կրել, ասամ կորդ մը, պետք է կոնը 30 դարեգան ալլան, չէ։ Երնալ 70-ը, 90-ը, 70-ը երտեն, հանեք 30 գամ ասամ, ասամ կաշիր մը գերնալ կրել։ Լավ, առաջոն այստես, մի մոգնակ, կաշ չապարկ մի տաշ չունգնել։